Վայ, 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 վայ։ Ավտոբուսների եւ միկրոավտոբուսների շղթա Համալսարանի մոտ։ Համալսարանի ճանապարհին։ Ուրեմն յուրաքանչյուր արկայտակով Նիկոլ Փաշինյանի մեքենայի մոտով անցել եմ, թքել եմ մեքենայի վրա ու անցել եմ, որովհետև թքելը հանցագործություն չէ Հայաստանի Հանրապետությունում, հայտարարել է, չէ՞։ Դատախազը հայտարարել է, որ թքելը հանցագործություն չէ, քրեորեն պատժելի չէ։ Հասկանում եք, կանգնած են մեքենաները, կանգնած են փակ մեքենաները, մեջը ավտոմատավորներ նստած, ամեն քայլափոխում սև կոստյումներով անվտանգության աշխատակիցներն են կանգնած, նստած, եւ ամենավիրավորական գիտեք որն է, համալսարանի ուսանողները չեն հասկանում իրենց ազգի եւ իրենց պետության, իրենց հայրենիքի գլխին եկածը։ Ամենավիրավորական դա է։ Միայն համալսարանի ուսանողներից մեկը ասաց, պարոն Հովհաննիսյան, գիտեք, ասաց, երբ ասի այս դավաճան թուրք Նիկոլն է եկել համալսարան, ինքը ասաց, մենակ թուրք չի, նաև դավաճան, ասա, տղա, միակ